Բարևի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911. Զարմանալի հայ, զարմանալի հայ, պապդ թուրքահայ, հայրդ ռուսահայ, դու ֆրանսահայ, զարմանալի հայ, Սասունում ծնված, Բեյրութում ապրած, Էջմիածնում մեռած, զարմանալի հայ, զարմանալի հայ, Եդեսիացի հայր, աշտարակցի մայր, մի հայրենիք ու բյուր բնակավայր ու ծննդավայր, մի հայրենիք ու հազար թշնամի, Հազար ջարդարար, զարմանալի հայ, զարմանալի հայ, տղած Սևանում, թորդ Թեհրանում, ծորդ Միլանում, քո սերմը վաղուց քեզ չի հասկանում, առանց պապ ու տատ հայրենական հող, մայրենի լեզու առանց հայր ու մայր, զարմանալի հայ, որ որպես հյուր է իր տունը գալիս, որպես տուրիստ իր տան մեջ ման գալիս, և ետ գնում տուն, որ Միս է կոչվում, Հալեպ կամ Շանհայ, զարմանալի հայ, զարմանալի հայ, որ հող է ասում ապարաշ քարին, սար է անվանում սարի նկարին, հրթիրի դարում իր հույսը դրած կրունգի ճամփին, արաքս է ասում գետի մի ափին, քարտեզը կոչում երկիր, հող ու քար, և կյանք անվանում իր տառապանքը, և դեռ ասում են ինչ խորամանք է, Եվ դեր ասում են ինչ ճարպիկ է, հա, զարմանալի հայ, զարմանալի հայ. Տեր ողորմա, տեր ողորմա, տուր անտունին խաղաղ մի տուն, տարապյալին համբերություն, խրովյալին հանգստություն, թիապարտին ազատություն, հայոց ազգին սեր, միություն և աշխարին խաղաղություն։ Տեր ողորմա, տեր ողորմա, գթություն ու սեր ողորմա, ողորմա տեր անմեղ զոհին, մերյալներին մեր նորուհին, բանը ստեղծող ճարտար ձեռքին, բանը ստեղծող արդար մտքին, Եվ այս թշվար հողագնդին, որ տակարի պես վարոդի, որտեղ որ է պիտի պայթի, եթե նրան թողնես անտեր, ողորմա տեր, ողորմա տեր, տուր գթություն, բարիք ու սեր, թող գինեմոլը հարփենա և կնամոլը տարփանա, որ գրամոլը թող հապրանա, փառամոլը թող ստանա այն, ինչ փառքի սուտ փայլ ունի, տիրակալը կուշտ տիրանա, եթե ուրիշ տաղանդ չունի, խարդախն այնքան սուտ հնարի, որ էլ իրեն չհավատան, փոստ փորողը այնքան փորի, որ ինքն ընկնի փոստն իր անտակ, լրտեսն իրեն էլ լրտեսի, գողն իր ապրանքն էլ գողանա, միայն թե մեզ չմոտենան, ինձ ու քեզնից հեռու մնան, տեր, ոլորիր ձեռքը չարի, Վանիր նախանց, քեն ու չարիք, տեր, զորություն տուր տկարին, տեր, զորություն տուր արդարին, տեր, զորություն տուր կերտողին, ստեղծողին ու կերտողին, տեր, զորություն տուր մեր ազգին, նրա արդար մտքին, բասկին, տեր, զորություն, տեր, զորություն, տեր, զորու տեր, տեր, զորու տեր, տեր զոր, տեր զոր.
Մենք խուլ ենք կիսով։ Ամեն մի նոր ձայն թեև շուտ լսում, բայց անկարող ենք հետևից գնալ։ Մեր ականջներում հայոց պատմության քաոսն է խշում, փնտրելով խոսքեր դառնալու հնար։ Մենք կաղ ենք կիսով, քանզի ուր էլ մեր մի ոտքը դնենք, Սիրիո ավազին, Փարիզի մայթին, Նեգոսի ափին, մեր մյուս ոտքը խրված է Մասիս լերանձյունի մեջ, և մենք չենք քայլում, մենք տեղ չենք հասնում, գծում ենք միայն մեր պանդխտության շրջագից նանել, Մասիսի շուրջն ենք պտտվում անվերջ, մենք կույր ենք կիսով, միշտ թաց է եղել մեր աչքն արցունքից, և աղոտ ենք մենք տեսնում անկատար, մի ձեռքով ենք մենք կառուցել միայն, ստիպել են զենք բռնել մյուսով, պատերազմ էր մեր հողում անդադար, մենք համր ենք կիսով, քանի անգամ ենք կտրել մեր լեզուն, մեր մտածածը չասելու համար, որ չուրախանանք մեր ուրախությամբ, չհպարտանանք մեր հպարտությամբ ու չսքանք մեր զոհերն անհամար։ Արայի պես ենք մենք սիրահարվում, մեզ թվում է միշտ թե սիրով տարված մեր հողն ենք լքում, և վախենում ենք նոր Շամիրամից, կես ուղեղով ենք աշխարհն ընկալում, մթագնել է կես նանեցքից, ցավից, մենք կես ենք մենք, չլինեինք կես, հայ կլինեինք, և ոչ թուրքահայ, կամ արաբահայ, կամ ֆրանսահայ, իսկ վաղն աստղահայ, և կամ լուսնահայ, կես ենք երկճեղքված, կիսված, երկգագաթ, մեր խորհրդանիշ Սուրբ լեռան նման, բայց վկա ճեղքված Մասիս լեռը մեր, վկա մեր կեսը զոհված Տեր զորում, և այն կեսը, որ ես եմ, դու և նա, մենք կմիանանք, մենք կամբողջանանք, կգտնենք մի օր լրիվ դառնալու հնարն անհնար։ Ցանկանում եք վերականգնել ձեր առողջությունը, դիմեք դոկտոր Արևիկ Արամյանի ղեկավարած Գլենդելում գործող Pure Balance Chiropractic բժշկական կենտրոն։ Կենտրոնը մասնագիտացված է ավտովթարների վնասվածքներ, ռադիկուլիտ, ընդհանուր թմրություն և թուլություն, մկանային և հոդային ցավեր, դիսկի գրիժա բուժելու բնագավառներում։ Այստեղ առաջարկվում են նաև քաշի կարգավորման համար սննդի հավելումներ։ Զանգահարեք Pure Balance Chiropractic բժիշկ Արևիկ Արամյանի մոտ ժամադրություն ստանալու համար։ Հեռախոս 818-937-93-01։ Welcome to Pure Balance Chiropractic. Այսօր ավելի բարդ են Ամերիկայի օրենքները։ 25 տարիների փորձառություն ունեցող Janice Immigration & Social Services հաստատությունը մասնագիտացված է գաղթականական, քաղաքացիության և սոցիալական օրենքների մեջ։ Ուշադիր և պարտաճանաչ ծառայություն, լավագույն արդյունքներ, լավագույն սպասարկում և նվազագույն վճարում։ Միայն մեկ հեռախոսազանգով կարող եք բարելավել ձեր ընտանիքի բոլոր գաղթականական և սոցիալական խնդիրները, օգտվելով հետևյալ ծառայություններից. Ամերիկայի քաղաքացիություն առանց քննության, բժշկական թղթերի նախապատրաստում, թարգմանություն քաղաքացիության հարցազրույցների ժամանակ։ Սոնաֆե Adult Daycare, Թահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ ծնունդ, ապահով միջավայր։ Երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկ Նուբարջանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի և հիրազների բացահայտմանը և իրագործմանը։ Քննարկումներ, երկու պահ, լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում, բժշկի, բուժքույրերի և այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերկրանքը ձեր հասակակիցների հետ միասին։ Out. Take a selfie with your best friend. PRP դեմքի մաշկի երիտասարդացում Micropen Sarkov.
Zirona, body contouring, ճարպային շերտի վերացում, Erbumyak, մաշկը թարմացնող վերականգնող գործողություն, teeth whitening, ատամների սպիտակեցում, արագ եւ արդյունավետ, Botox and fillers, մաշկը հարթեցնող ներարկումներ առանց ցավի եւ կապտուկների, ինչպես նաեւ պիգմենտային կետերի, անցանկալի մազերի, դաջվածքների հեռացում լազերի միջոցով եւ մշտական դիմահարդարում. Who is your best friend? 7Q Spa, միշտ երիտասարդ եւ գեղեցիկ. Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկի չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք, Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինքը իր ճիշտ պատճեն անում։ Պարզապես Դավիթն այստեղ է կռվել։ Պարզապես Նարեկն այստեղ է կռվել։ Պարզապես գիտենք ժայռից բանկ կերտել, քարի չինել ձուկ, մարդ սարքել կավից, ուսուցման համար եւ աշակերտել գեղեցկին, բարուն, վսեմին, լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել։ Պարզապես շատ ենք մենք արյուն հեղել։ Պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ շատ ենք եղել ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բասկի։ Եթե տիրել ենք ձիրքերով միայն, եթե գերել ենք երկերով միայն, ու եթե ճնշել վերքերով միայն, իսկ երբ ստիպված մեր հողն ենք թողել, ուր էլ որ եղել, որտեղ էլ հասել, ջանացել ենք միշտ, ամենքի համար շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամենուր հերկել հասցրել բերքեր, ամենքին տվել միտք, առած, երկեր, պահպանել նրանց հոգևոր ծրտից, ամենուր թողել մեր աչքի ցոլանք, մեր հոգուց մասունք եւ նշխար սրտից։ Մենք քիչ ենք այո, բայց կոչվում ենք հայ։ Գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեզ արված բարության տակից մեկի փոխարեն 10 հատուցելով։ Հոգու արդարի եւ արեգակի գիտենք քվյարկել մեր կյանքով նաեւ։ Իսկ եթե ցանկան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ եւ կրակ մարել։ Իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վառ կերոն, եւ գիտենք նաեւ մեզ կրկոց սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, եւ ինչու պիտի չհպարտանանք, կանք պիտի լինենք և դեր շատանանք։ Never had to.
Ամեն հարց կյանքում պատասխան ունի։ Բացի մի հարցից։ Անիցյալ հարցից։ Միակ եզակի եւ անզուգական։ Ով չգիտե, որ դարերից ի վեր հայոց հարցը կա։ Բայց լսել եք, որ երբևէ լիներ հայոց պատասխան։ Պատասխան չկա։ Պատասխան չկա։ Հարցը զրկված ազնիվ արդարն է միայն ունենում, չար անարդարը հարցն ինչ է անում։ Նա լոկ արդարի հողն ու երկիրն է հարցականի ու հարցի տակ դնում։ Նա հարցեր չունի, նա ունի միայն հարցտվողների բերանը փակող յաթաղաններ ու զենքեր մարդասպան, իբրև արդարի հարցին պատասխան։ Կա մեկն աշխարհում, որը չիմանա հարցը հայկական, բայց լսել եք, որ երբևէ լիներ հայոց պատասխան։ Ոչ թուրքական, ոչ պարսկական, հայի հայկականն եմ ուզում։ Ոչ տարագիր, ոչ գաղթական, հայ ազգը իր տանն եմ ուզում։ Իմ վաղեմի ազնիվ հայցին արդար պատասխան եմ ուզում։ Հոգնել եմ ես հայոց հարցից, հայոց պատասխան եմ ուզում։ All for Health, առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։ Երջանկության հիմքը քաջ առողջությունն է։ Այս նշանաբանով են առաջնորդվում բժիշկ Նուբարջանոյանի գլխավորած All for Health, Health for All առողջապահական կենտրոնում։ Ձեր առողջապահության պլանավորումը եւ ապահովումը մեր գերագույն նպատակն է։ Մենք բացառիկ հնարավորություն ենք տալիս բոլորին, նույնիսկ ապահովագրություն չունեցողներին։ Մեզ մոտ առաջնահերթ է մանկաբուժությունը։ Երեխաները մեր ապագան են, իսկ նրանց առողջությունը մեր ամենամեծ հարստությունն է։ 7 մասնաճյուղ Գլենդելում եւ Բուրբենքում։ Մի հապաղեք, զանգահարեք ժամադրության համար։ Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է Elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնօրինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop։ Սա իմ աշխարհն է։ Այս խորագրով տեղի կունենա Ռազմիկ Մանսուրյանի ստեղծագործական երեկոն։ Համերգը տեղի կունենա Արբաթ սրահում 5-7 մայիս 28 երեկոյան 7:30-ին։ Համերգին կմասնակցի Սիմֆոնիկ Էստրադային նվագախումբը, գեղարվեստական ղեկավար Ալբերտ Բլբուլյան։ Տոնսերի համար զանգահարել 818-265-0506։ Սա իմ աշխարհն է։ Շուշան լավաշ, ամենահայտնին եւ վստահելին մեր համայնքում։ Հայկական հացը այստեղ պատրաստվում է ավանդական եղանակով, թթխմորով եւ առանց շաքարի։ Այդ իսկ պատճառով Շուշան լավաշը նաեւ առաքվում է Միացյալ Նահանգների այլ շրջաններ։ Եվ այժմ նորություն շուկայում հայ համայնքի համար։ Շուտով կարող եք գնել դարձյալ առանց շաքարի եւ թթխմորով կտավատի հաց, որն առողջարար է եւ անփոխարինելի։ Շուշան լավաշ, փնտրեք հայկական նպարատներում։ Suzy's Design, 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն եւ բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Suzy's Design-ում է միայն, որ կառաջարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն, բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախջախիչ զեղչերով։ Միայն Suzy's Design-ում դուք կստանաք արագ եւ սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը եւ առավել գեղեցկացնել այն։ Suzy's Design։ Thank you.
Մենք խաղաղ էինք մեր լեռների պես։ Դուք հողմերի պես խուժեցիք վայրակ։ Մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես։ Դուք հողմերի պես ոռնացիք վայրակ։ Բայց մենք հավերժ ենք մեր լեռների պես։ Դուք հողմերի պես կկորչիք վայրակ։ Աչքերիս մեջ գարնան օրեր, ճամփես բախտի սարերն ի վեր, ելնում եմ ես քարերն ի վեր, ելնում եմ ես սարերն ի վեր, քարեր, սարեր, դարերն ի վեր, բախտս աստղերն եմ վեր պահել, ջահել եմ ես ու ձիս ջահել, չեմ նկատում քարեր ճամփիս, չեմ նկատում սարեր ճամփիս, քարեր, սարեր, դարեր ճամփիս, շանթն է բեկվում ճակտիս վրա, մահ չգիտեմ կա թե չկա, ելնում եմ ես ահերն ի վեր, ելնում եմ ես մահերն ի վեր, ահեր, մահեր, գահերն ի վեր, աչքերիս մեջ գարնան օրեր, ճամփես դեպի աստղերն անմեր, ինձ ելնելու քարեր կան դեռ, ինձ ելնելու սարեր կան դեռ, քարեր, սարեր, դարեր կան դեռ։